Ապրիլի 18-ին ոստիկանության մասնագիտական տոնը նշվեց Ավետիք Իսահակյանի անվան գրադարանում։ Միջոցառումը նախաձեռնել էր ոստիկանության վետերանների խորհուրդը, համագործակցելով ոստիկանության կենտրոնականի բաժնի և կենտրոն վարչական շրջանի թաղապետարանի հետ։ Հանդիսավոր կերպով դահլիճ բերվեց Հայաստանի Հանրապետության պետական դրոշը։ Բացման խոսքով ելույթ ունեցավ գրադարանի տնօրեն Հասմիկ Կարապետյանը, շնորհավորեց ոստիկաններին մասնագիտական օրվա արդիվ և մաղթեց խաղաղ ծառայություն։ Կենտրոնի ոստիկանության վետերանների խորհրդի նախագահ Գագիկ Վարդանյանը ներկայացրեց ոստիկանության անցած ուղին ու ձեռքբերումները։ Միջոցառմանը գույներ ու տրամադրություն հաղորդեցին հրավիրված երաժշտական և պարային համույթները։ Վերջում ոստիկանության կենտրոնականի բաժնի կողմից շնորհակալագրեր հանձնվեցին ոստիկաններին, վետերաններին և միջոցառման մասնակիցներին։